Դա ամենասարսափելի հիվանդություններից մեկն է, որը հնարավոր է ձեռք բերել։ Պատկերացրեք, ձեզ համար քայլում եք փողոցում և պատահաբար ինչ-որ մի կատու կամ շուն կծում կամ ուղղակի ատամ է գցում ձեզ։ Անցնում է մի որոշ ժամանակ, դուք ձեզ զգում եք շատ թույլ, ձեզ մոտ հանկարծակի բարձրանում է ջերմությունը, առաջանում է լուսավախություն և ջրավախություն, դուք դառնում եք շատ ագրեսիվ։ Առաջանում են մկանային սպազմեր, խանգարվում է կլման ակտը, ձեզ մոտ ի հայտ են գալիս հալյուցինացիաներ։ Պարզվել է, դուք վարակվել եք կատաղությամբ։ Ցավոք, սիմպտոմների ի հայտ գալուն պես հիվանդության ելքը միակն է։ Կատաղությունից փրկվելու միակ ձևը ժամանակին պատվաստանյութ ստանալն է։ Պատվաստանյութերը տրվում են բազմափուլ և կացիգորիկ չի կարելի բաց թողնել պատվաստման օրը։ Կատաղությունը կարող է փոխանցվել գայլերի, շների, կատուների, չղջիկների, ենոտների և այլ կենդանիների միջոցով։ Եթե ձեզ կծել է որևիցե կենդանի, նախ և առաջ լվացեք վերքը օճառով, մշակեք հակասեպտիկ լուծույթով, տեղադրեք ստերիլ վիրակապ, եթե կա ցավ, խմեք ցավազրկող և պարտադիր ստացեք ձեր պատվաստումները։ Եղեք առողջ և իրազեկված։